այսօր ես կոր։ Այդ վելով ոնց որ ոսկոր լինի, երկուսիս կոկորդի ներկանգնած։ Ես սենց ելք չէի ուզում, ինձ դիակ պետք չի։ Ստիպենք վելույն, որ ասի հետ ամեն ինչը գև որ նա արել։ Սկավառակը գտնվում էր նախկինում այս գործով զբաղվող Քմիչ Հակոբի մոտ։ Նա իր արխիվից տվել է տիկին Սոֆիին, իսկ տիկին Սոֆիից ես ինքս եմ վերցրել։ Ով կա տեղ։ Հսկիչ, մարդ կա տեղ, ոտես ցանում է։ Եվը լավ չի տարեն են բանդի հիվանդանոց։ Մի ժամ ժամանակ ունես հետ գաստում ու ներողություն խնդրես, թե չէ դու էլ կլինես այն մարդկանցից մեկը, ումից ուզում եմ վրայ շնորհությունը։